paralar gücünün ayağı. Çiçek pazarlamamız. Yoğurcan bari bari kezgişer bolorid eli ersu jamines live mıknum em ugaki şat xiz zayratsats vorovetev ham nayem em es verch iradartsuner es videonere inche vor katarvuma hima duk gidek inchi masin em khosum vor sakh hamatsants vogogvel a et video nyutov. Ես ուղղակի գիտեք ինչի վրա եմ զարմանում, ցավները տանեմ։ Ես ամեն օր գնալով համոզվում եմ, որ ես մեր ազգի որոշ ներկայացուցիչներ, արա լրիվ անուղեղ են, դեգրադացված լրիվ տուպոյների չեմ հասկանում, արա գոնե այդպես վիդեոն, այդ մատերիալը, գոնե հակառակը բլոկ անեք, որ չտարածվի։ Օր որդ ոնց կարում տարածումը գժվել է կարա։ Այսինքն ձեզի էտի հաճույք եք ստանում, որ նայում եք ինչ է կատարում, կամ որ մի հատ է, որ ասում է մեդալ ունի երկու էս, գոնե գիտեք դրանից հետո ինչ է եղել, որ արդեն չի լուսաբանվել, բայց ես հենց նոր ստացել եմ հաստատ ինֆորմացիա, հաստատ եմ ասում է ինֆորմացիա, որ տրանից բուկվալն մի երկու ժամ հետո, դաժե երկուս էլ եմ շատ ասում, մեր տղեքը տրանց գլխին էլ ավելի բետարոին են խաղացել, բայց ոչ մի ձև չեն նկարեցել համացած, որովհետև պետք չի հասկանալով այսօրվա վիճակը։ Բայց որոշ մարդիկ, որոշ անգաղափար ոչխարներ, բռնում են այդ տղեկին, ինչ ասես, գրում են, այդ մարդիկ էլ էս պահին անենց մի հատ դուխաթա վիճակա, որ հորը սարև ինձի խաբար են անում, աղբեր ասում են, այդ մի հատ այդ գրողներին ասա արայի կենթանիներ, այդ որ մենակ տունը նստել գրել գիտեք, որ մենակ գրել գիտեք, հավայիս էս մուտի տանել գիտեք, արա այդքան լավ դուխով տղեկ եք, դե գնացեք կայնեք այդ տղեկի կողքը։ Այդպես թասիբով, նամուսով, եսի միշտ տղեկ եք, արա գնացեք այդ տղեկի մոտը կայնեք, մի հատ տեսեք ինչ է կատարվում։ Նոր հետո դրեք հավայի վայրահաշտեր տվեք ու ամեն ինչ անում եք, արա տեղից այսօրվա վիճակով, որ մեր բանակն է գտնվում, որ էլի տղեկը իրանց են սաղ ամեն ինչը մի կողմ դրած էլի մեր սահմանները, ոնց կարում են պահում են, ու դուք դնեք այսօր այդ տղեկի կլնգեք, ասենք այդ մարդկան ճիշտ մենք պատկերացնում եք, հիմա նստած իրենք նայում են, դենց սաղ համացածը, սաղ աշխարհը նայում է, ոնց են իրանց հետը, ու դուք ինչ դրանից լավ եք զգում, արա, դուք դեբիլ եք։ Այդ որ տունը նստած հավայի գրողների մասին դա արդեն չեմ ուզում անդրադառնալ, գիտեք վերջի անգամ որ խոսեցի, ասեցի այն որ ինձի հայանքներ էին գրում, ինձի եսի մինչ ինչ ցին սրբություն, ես իրանց աղին կրկնում եմ, արա ինչ ասել եք ձեզ եմ ասել 10 անգամ ավել, դաժե սպասեցի որ մեկն ու մեկը գանձի տենա, ոչ մեկը դա չեկա վնձի տենա, դա այն անց է, ես մի հատ մեջբերում անեմ, հիմա այսօրվա այս վիճակը, որ ես մի հատ հեռախոսը բացում ես ու տենում ես ամբողջությամբ, ոնց կարում, դուք խելագար եք, արա, դուք հասկանում եք, որ եթե այսօր այդ տեղային այդ մարդը, ով որ այդտեղ եղել է, իրան ինչքան վատ ազգում, որ տենում է, որ սաղ համացանցով տարածված է, ոնց են իրանց հետ վարվում, ես ձեզ 100% եմ ասում, արա կես, արա երկու ժամ չի անցել, մեր տղեկը տրանից ավելի բետար են արել, ու դե հաստատ եմ ասում ձեզի, այդ տղեկն արել են, այդ տղեկը իրաց կոպիտ ասած իրանց մուրը հանել են, բայց չեն նկարել, չեն քցել, որովհետև պետք չի, նրանք էլ առիթից օգտվում են, նայեք մենք ձեր սալդատներին ինչ ենք անում, դուք էլ հրճված նայում եք, արա աման ես ի՞նչ լավն այս ադրբեջանի բանակը, չէ՞ նայ մեր տղեկին ոնց է քշիքշիանը, բայց չեք իմանում, չէ՞ որ այդ տղեկը ասում եմ մի քիչ հետո իրանց նույն ավելի բետար են վարվել իրանց հետ,
բայց չեն լուսաբանել, որտեղ պետ չի կրկնում է։ Գոնե նման վիդեոների նախպետ ջան, գոնե նման վիդեոները բլոկ արեք, արա։ Հակառակը բլոկ արեք, թե չտարածվի, արա, այդ մտղի քիականջը աչքը չտենա, արա, հակառակը որտեղ է գնդու ծծի զանգում ասում են ախպեր, ես ինչ անում ես մեր ազգը մեզ։ Արա գրող տղեկ, ես ձեզ նորից եմ ասում, արա, արեք, գնացեք այդ տղեկի կողքը կայնեք։ Այ մուտի լովշիկներ, հերիքա մուտի տանեք, արա, սաղես աշխարհը սարքել եք մուտի տեմրա, ոնց վրրում ես, ոնց, խոստենում ես, ոնց ում դուրեթում ես, սաղ ջոգում ես, սաղ մուտի տա։ Այդ մենք էլ ենս պապախով կուրդենք ձեր մուտիտները չենք ջոգում, որ ինչքան կարակ մուտի տանեք հերիք, չի։ Ձոր ջան, ցավները տանեմ, խնդրում եմ բոլորիդ։ Ես իմ ազգը սիրում եմ, բայց շատ նեղվում եմ, որտեղ ենում եմ իմ ազգի մեջ սենց մարդիկ են հայտնվում, օրորի վրա շատանում են, երրաբլրից գողցողներ են դառնում, հիմար վիդյոները տարածում, կամ հիշում եք իմ, ասենք դե էսի լույսի ճրակեջնա, նաև կա իմ անձնական արսեղ, ու կասենք, որ իմեջն են ջարդում, իմեջից աղբեջան սկսում են անասունություններին տալ, որոծի ես եկան դեբիլ եմ, այդ ես բաներին բաձելից եմ տալի, հարա ես այդ կան անուղեղ չէ, հիմարությունների կյանքում բաձելիցը չեմ տալի, խնդրում եմ դուք էլ աշխատեք, սենց բաները, որ տեսնում եք, որ ինչպես են հակառակորդը քո թշնամին վարվում քո ընկերոջ հետ, քո հայի հետ, դու գոնե հակառակը ամեն ինչ անես, որ այդ ամեն ինչը շուտ կանխեց, դու բռնեք տարածեք, կամ չգիտեմ ընդ մեկը դաժե քֆուր էր գրել տարեքին, դե չգիտեմ ինչ խոսացեք, ես իմ ինչի տարեք, արա գրողը դու անասուն չես, եթե տենում անձի էլի, ես շատ կուզենամ էլի, ոչ պրոստ ասում եմ, ես չեմ կարում հայում էֆիրում, որտև չեմ կարում, որտև իմ մերնա նայում, իմ հարսնա նայում, իմ բարեկամնա նայում, ու մեր բոլոր մերերն են նայում, իսկ ես մերերին հարգում եմ, սիրում եմ, սրբություն ես, դա որ թույլ չեմ տալ իմ սրբությունների մոտ հայում, բայց որ, ասենք այդ քֆուր գրողը, դա դեմս կայնի, նորից եմ շեշտում, այնքան կքրֆեմ, քֆուրից ճողված կստանաս։ Ժողովուրդ իշքի արեք, այսօր շատ լուրջ կատաստրոֆիկ վիճակի մեջ եք, արա, հասկացեք վերջապես, այսօր ազգը կործանման եզրին կայնած, այսօր որ պետի ազգը իրար հետ ծաղովի միասնական, մեկը շարունակում են մեկը մյուսի անդեպ թույն ու թարախ շնչել, մեկը մյուսի այն օդը փագի, որ խեղտվի, սկի այսօրվա օրով, արա, ազգի երկան երեխեն ասու ամեն օր թաղում ենք անում, արա, այսօր էլ ենք էլի մեր ընկերոջ բալին տարե հողին հանձնել, այսօր երրաբլուր եմ եղել, էսի հա, էսի պետի ասեի շատ տեղին եկավ խոսքս, հիշում եք այդ վերջի լայվ վաղթ, որ ասեցի գոյրեզ երաբլուրում գողությունը կատարում, որ խնդրել էինք, ասել էինք, որ արեք շուտ այդ անվտանգության համակարգի հարցերը լուծեք, այսօր ոչի բան առաջ չել է, ուրեմն հարգարժան պարոնայք ԲՆ-ի ղեկավարություն, եթե դուք ի վիճակի չեք, հասկանում եմ, նորից եմ շեշտում, հասկանում եմ երկրի վիճակը, քաղաքական վիճակը, ռազմական վիճակը, պայթունավտանգ վիճակը, նույնիսկ պատերազմի շեմ, սա հասկանում եմ, բայց կան նաև բաներ, որ պետք է արվի, համատեղ, եթե դուք այսօր այդ անվտանգության համակարգը երաբլուրում տեղակայելու, տեղադրելու և այլ և այլ հնարավորություն կամ ժամանակ չունեք, ես նաև հիմա իմ խոսքով դիմում եմ մեր Հայաստանի, չեմ ասում Երևանի, չեմ ասում մարզի, մեր Հայաստանի բոլորին, անհատներին, ովքեր որ զբաղվում են մեծածախ և մանրածախ այդ անվտանգության համակարգի
իրերի, կամերաների, DVR-ների, եւ այլ եւ այլ լարերի վաճառքով ունեն հնարավորություն օգնելու, խնդրում եմ ձեզ, ով ինչքան որ կարա, ով ինչ կարա իր կոմից, իր խանութի կամ իր ֆիրմայի կոմից, ասենք կամերաներ, դե ես շեշտեցի DVR-ներ եւ այլ եւ այլ, ինչ որ հնարավոր է, ինչ որ գիտեք, որ դրա համար պետք է, խնդրում եմ արձագանքեք, պայմանավորվենք միտեղ, բերեք, տվեք կամ կարակ տանեք երաբլուրի ղեկավարությանը տեսնեք ու ձեր կոմից նվիրաբերեք այդ երաբլերին։ Ես ձեզ խնդրում եմ, եթե ասում եմ, եթե այսօր պետությունը ի վիճակի չի երաբլերի կամերաների հարցը լուծի, որ վերանա այդ տհաճ երևույթը, որը որ դիրում է այս պահին երաբլուրում, ասել են գողություն են անում, խունկ, ծաղկաման, խաղալիք եւ այլ եւ այլ։ Ուրեմն դի ձեզ ժողովուրդ ջան, ասեցի, լսեցի, ով լսեց, թող խնդրում եմ իրա, եթե ունի ընկերով որ ունի տես խանութ, թող ասի փոխանցի, եթե կարող եք ցավներ ընդանեմ, օգնեք, խնդրում եմ չմերժեք, ով ինչով կարող է, չեմ ասում դու 10 հատ մեր, դու 5 հատ մեր, դու պրողուտ մեր, չգիտեք, ես որդ ինչ կանցնում, գիտեք, որ ինչ ապետ, դուք էլ կարող է իրար հետ կապ ունեք, իրար մեջ պայմանավորվեք, ասպեր ասես, ես այսքան կամերա եմ բերում, ես ես եմ բերում, բերեք երաբլերի պանթեոն ու ղեկավարությանը թղթով հանձնեք, որը ինչ տալիս է, մենակ խնդրում եմ, թղթով հանձնեք, մի օրինակը պայեք ձեր մոտ, թղթ համասով ոնց որ տվեք, նվիրատվություն, բայց թղթ համասով տվեք, բայց այդ ամեն ինչը անպայման ձեր մոտ ունեցեք, այդ խնդրանքս ժողովրդին, ու մի խնդրանքս երևս մի անգամ կրկնում եմ, ժողովուրդ, սթափվեք, ուշքեք, տրվել եք տարբեր այլ ուժերի ազդեցություն է տակ, ընկել եք, չգիտեմ, ոչ մեկը չեք էլ կարում հասկանեք ինչի մեջ ենք կայնած այս պահին, շատերը հասկանում են, չեմ ուզում բոլորին ինչ-որ վիրավորած չեմ էլ, չեմ չունեմ էլ իրավունք ես բոլորին վիրավորում, բայց սկսեք հասկանալ, որ շատ դժվարի մեջ ենք, շատ դժվար պահի մեջ ենք այսօր, ու ես վիճակում մենք ուղղակի իրավունք չունենք մեկս մյուսին քլնգելու, էլ առավել ևս այսօր առաջնագծում կանգնած տղեկին ինչ-որ մի հատ բառ վատ անգամ իրանց հասցեին շոշափելու, այդ տղեկին մենակ պետք է մարալնի դուխովնի պաձեշկա, որ այդ մարդիկ զգան, որ իրանք ընդ է հենցնես չեն, դուխաթափելա զինվոր է, հետի արդեն զինվոր չի, զինվորին պետք է դուխ տեպի, ամեն ինչ արվի, ոչ թե վիդեոն բռնեք տարած, գժվել եք հարատապել, գժվել եք հորսը, չեք ջոգում, ինչ եք անում, ես կան բան ժողովուրդ ջան, ճիշտն ասած մեքենայի մեջ էի, դաժե տունը չէի, սենց շատ արագի մեջ, ուղղակի իրոք ազնվությամբ եմ ասում, տղեկն են ընդեից խաբար արեն ձի, որ ասում են աղբեր, ես ինչ են անում ես ժողովուրդ, խեն սենց բանանում, մենք մեզի մանտրաշկուս, մոտ մանթոն որն արա, մանթոր չես կրասիս, նեղված են տղեկը, մի նեղվեք, ձեր սաղի ցավը կանեմ ես, մերնեմ ձեր կյանքի տղեկ, դուխով էլ եք, չկոդրեք արա դուխները, աղբերական դուխները չկդրեք դուխով, եթե այսօր ես այս վիճակում իմ դուխը չեմ կոտրում, ու սաղատը գիտեք ես այսօր ինչ վիճակում եմ, ու Աստված չանի դուշմը, են չեմ ուզում, ոչ մեկին չեմ ցանկանում ես իմ վիճակը, որը որ ասենք աղբեր կորցրած, աղբոր երեխա մանեկող, ասենք այսքան ամեն ինչի մեջով անցնող, ամեն օր մի լավ աղբոր բալա թաղելով, հողին հանձնելով, որ ես այսքանից հետո դուխս չեմ գցում, տղեկ, դուք իրավունք չունեք դուխներդ գցեք ցավները տանեմ, դուխով խնդրում եմ ձեզ, դուխներդ չեք գցում, հետներդ ենք մինչև վերջ, որ պահին ասեք, որ դե ասեք, նախ ես իմ ընկերներով հասնող ենք ձեզի
որտեղ ասեք, ասեք ախպերես իշպային դուք մեզ պետիք, ես խոսք եմ տալի ձեզ, ես ով գա չգա, ես եկող եմ ձեր մոտ, եթե ես իմանեմ, ես կգամ ձեզի, են չեմ ասում, ես կարամ ֆիզիկական եսի միջեր ասեմ, շատ գիտեք, որ ես ասենք այդ առողջական խնդիրներն ունելով, ես չեմ կարում շատ ֆիզիկական բաներ, բայց ենց մենակ եթե ես իմանամ ես ձեր կողը կլեմ ու դուք ձեզի լավը զգաք, ես պատրաստ եմ ձեր կողը դնել ցավերը տալը, ոչ մեկը դուխները չգցեք, մենք մնացեք մենք ցավը ձեր հետ, ու սա լոկ խոսք է, չի սա իրականությունը, որ պահին ասեք հաստատ հավաքող եմ ձեր կողը, ով ինչ էլ գրում է շանտեղ մի դերեք կրկնում, ինձ էլ են շատ բան գրում, ինձ էլ են ազար տեսակ, ես ենք առանց հասկանալու, այդ մարդիկ չեն հասկնում, դեբիլ են, դեբիլ, դեգրադացված, դեբիլ, անասուն, չգիտեմ էլ ինչ ասեմ սրան, մի արեք արա այդ բաները, ուշկի արեք, հասկցեք, եթե ես որ այդ տղեք հետ սամանը գծում չկային են, արա, եթե ես որ այդ տղեք հետը չլնեին, թուրքը գալու էր մտնել ձեր տուն, հետ ջոգ եք արա, ես որ էլ այդ տղեքն եմ պահում, ես բանակ ես վիճակով, բայց էլ մեր տղեքը դուխով կայնած են պահում են, հասկցակ ինչ եմ ասում, այդ տղեքը որ չլեին, թուրքը կգեր կմտներ քո տուն, արա, գրող, այս, որ վաղ քեզի գիտես ինչ են դոգնա չէ, խոսք ունի մոտ ասմա կուկու լալական են, այ կգան ձեզ կուկու լալական են, բոլորիդ բարի գիշեր եմ մաղթում, խնդրում եմ այդ վիդյոները, որ տարածում են արագ մեջ սաղը բլոկ արեք, թե չտարածվի, իշխան կարակ բլոկ արեք, ոչ թե տարածեք, այլ այդ վիդյոն բլոկ արեք, այ վիդյոն տարածեք, չնայած ինձի տրանից ոչ տակնա, ոչ ծառնա, բայց լավ կլներ տարածեք ցավները, տանեմ թոյթար հասներ այդ գրողների ականջին, լավ մնացեք, բոլորիդ բարի գիշեր, լավ, մինչև տեսնանք ինչ կլնի, աստված մեծ ա, մենակ դու ինձ մնացեք տղեջան, հաջող բոլորին, աստված սարի թե դու